Բարև ձեզ, հայեր, սովորաբար ես իմ վիդեոները սկսում եմ խոսքերով բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, բայց հիմա ճիշտ ասած ոչ մի ցանկություն այլ բառերը չունեմ ասելու, որովհետև իմ ամբողջ կյանքի ընթացքում ես չեմ եղել այսպիսի զայրացած եւ այսպիսի ամոթի զգացմունք իմ ազգի համար ես չեմ զգացել ամբողջ կյանքիս ընթացքում այնպիսի ամոթ, որը ես զգացի այս վերջի 2 ամիսների ընթացքում, երբ ես դուրս եկա կարանտինից եւ ուղղակի տեսա վկա եղա նրան, թե ինչպես է Հայաստանը, հայ ժողովուրդը վերաբերվում կորոնավիրուսին։ Սկսեմ նրանից, որ պետք է անպայման նշել, որ մեր երկրի կառավարությունը վարչապետը, Պարետը, առողջապահության նախարարը արեցին ամեն ինչ, ինչ հնարավոր է, ամեն ինչ, ինչ հնարավոր է այսպիսի փոքր եւ ոչ հարուստ երկրում, ինչպեսի Հայաստանն է, արեցին ամեն ինչ, որպեսզի կանգնացնել կամ դանդաղացնել այս կորոնավիրուսի աճը եւ մեզ Հայաստանի քաղաքացիներին հնարավորին չափ պահել ապահով եւ առողջ։ Իրենք արեցին ամեն ինչ, ինչ հնարավոր է եւ եթե մենք տեսնենք կառավարության գործողությունները եւ համեմատենք եվրոպական եւ աշխարհի տարբեր երկրների հետ, շատ ավելի զարգացած երկրների հետ, ապա մենք հետ չենք մնացել։ Բայց դա ամենը իզուր էր, որովհետեւ հայ ժողովուրդը մնում է հայ։ Վատ իմաստով։ Դուք բոլորդ գիտեք ես ինչ նկատի ունեմ, չեմ ուզում են կլասիկ տրադիցիոն բառերը օգտագործեմ, բայց հասկանում եք հայը հայ է մնում։ Ես ամեն օր դուրս եմ եկել դիմակով իհարկե եւ գելը գրպանումս, անընդհատ օգտվելով գելից, ես ամեն օր վկա եմ եղել անխելքության եւ անգիտակցության Հայաստանի քաղաքացիների։ Մեծնամասնության իհարկե կան եզակի մարդիկ, որոնք գիտակից են վերաբերվում այս սերան եւ հասկանում են վտանգը այս կորոնավիրուսի զարգացման, ոչ թե միայն կյանքի վտանգը, կյանքի համար վտանգը, այլ նաեւ երկրի էկոնոմիկայի եւ երկրի ապագայի։ Եվ ես մի շարք այդպիսի մարդ գիտեմ գիտակից, որոնք դիմակներով են եւ գելերով եւ առանց խիստ անհրաժեշտության տնից դուրս չեն գալիս, բայց դա շատ քիչ մարդիկ են եւ դա փոքրամասնությունն է այս երկրի, բայց մեծամասնությունը ցավոք դա պետք է այս բառը օգտագործեմ, որտեղ ուրիշ բառ չեմ կարողանում մտածեմ ուրիշ բառի մասին, բառադի հայերն են, իսկականից բառադի եւ անգիտակից հայերը, այն հայերը, որոնք շատ մեծ ավելի հաճույքով գրում են Facebook-ում ինչ-որ կոնսպիրոլոգիայի թեորիաների մասին, Բիլ Գեյթսի չիպավորման, թե կորոնավիրուսը չինացիներն են արել, ամերիկացիներն եւ այլն։ Դրանք այդ գիտնականները եւ բոլոր լրագրողները, իրենց թվում է, որ նրանք այդպեսին են, մեծ սիրով տարածում են այդպիսի ապուշություններ եւ ոչ ապացուցված ինչ-որ տեղեկություններ, բայց այդ նույն մարդիկ դուրս են գալի տնից, գնում են խանութ, նստում են տրանսպորտ, ոչ դիմակ են կրում, ոչ գելեր են օգտագործում եւ թքած ունեն բոլոր սահմանափակումների, բոլոր զգուշացումների կառավարության կողմից, բոլոր խորհուրդների վրա։ Ես համարում եմ եւ այդ նույն մարդիկ, որոնք այդ ամենը անում են, մեծ սիրով գրում են Facebook-ում, ոմանք գրում են Լևոն Տեր-Պետրոսյանը երկրի դավաճաներ, ոմանք գրում են Ռոբերտ Քոչարյանը, ոմանք Սերժ Սարգսյանը եւ կային այնպիսի մարդիկ, որոնք նաեւ գրում են, որ Նիկոլ Փաշինյան եւ իր թիմը թե երկրի դավաճաններ են։ Ես պատասխանեմ, ոչ, այդ մարդիկ երկրի դավաճան չեն։ Երկրի դավաճանը դուք եք։ Այդ բառադի հայերը, որոնք թքած ունեն բոլոր էական վտանգների վրա եւ համարում են, որ մեզ դա չի կպնի, որ համարում են, որ մենք ցեղասպանություն, պատերազմ, սառը ցուրտ տարիներ անցած ազգենք կորոնավիրուսը մեր համար ինչ է, այ հենց դրանում է խնդիրը, որ մենք
այդպիսի դժբախտություններ անցած ազգ ենք, սով ցուրտ տարիներ անցած ազգ ենք, որ ոչ էլեկտրականություն կար, ոչ ջուր, ոչինչ չկար, բայց դուք ալարում եք մի հատ դիմակ կրեք, դուք ալարում եք գելով օգտվեք, դուք չեք կարող ձեզ ստիպեք առանց խիստ անհրաժեշտության չդուրս գալ տնից, 1-2 ամիս, դուք հասկանում եք, մեր ծնողները պատերազմ են անցել, մեր ծնողները կամ ավելի ինձանից մեծ սերունդը ցուրտ տարիներ են անցել, երբ ոչինչ չկար եւ ուտելու բան գրեթե չկար։ Եվ այդ նույն մարդիկ չեն կարող իրանց ստիպեն չդուրս գալ տնից առանց անհրաժեշտության կամ դուրս գալուց շատ լուրջ վերաբերվել այս իրավիճակին եւ կրել դիմակ անընդհատ 90% մարդկանց, որոնք նույնիսկ եթե դիմակ են կրում են դիմակը այսպես, քիթը բաց։ Երբ հարցնում ես ինչի դիմակը քթիդ վրա չես բարձրացնում, ասում են, ախպեր, չեմ կարող շնչեմ, խեղդվում եմ։ Խեղդվի։ Դու ավելի լավ խեղդվես, քան վարակվես եւ 100 հոգի քո հետ վարակես քեզնից հետո։ Ոնց կարող է մի ազգ լինի այդպես։ Ոնց կարող է մի ազգ լինի այտենց տաղանդավոր, այտենց տաք, այտենց խելոք, բայց նույնաժամանակ այտենց բառադի։ Ես դա երբեք չեմ հասկացել, իմ համար դա հանելուկ ա եղել։ Դուք ոնց կարաք այսպիսի ձևի անհարգալից վերաբերվեք ոչ միայն ձեզ, այլ ձեր մտերիմներին, որտեղ այդ նույն մայրը, որը իր փոքր երեխաների հետ ամեն օր գնում զբոսնում, թողնում այդ երեխաներին, որ շփվեն ուրիշ երեխաների հետ բակում, այդ նույն մայրը գալիս է հետ տուն եւ վտանգի է ենթարկում իր ծնողներին, այդ երեխաների տատիկներին եւ պապիկներին։ Մենք ամբողջ ազգով երազում ենք եւ ուզում ենք, որ վաղը չմյուսերը Հայաստանը դառնա Շվեյցարիա, Ավստրիա, որ մենք լավ ապրենք, որ ամեն ինչ կարգ ու կանոնով լինի։ Բայց մենք չենք մտածում, որ մենք պատրաստ չենք դրա։ Մենք ոնց կարող ենք ապրենք Շվեյցարիայում, եթե մենք բառադի հայ ենք։ Եթե մեր կառավարությունը, մեր վարչապետը, մեր պարետը ամեն ինչ փակում, ասում է մնացեք տանը, մի քիչ մնացեք կլավան ամեն ինչ, որպեսզի ամեն ինչ գա նորմայի, ուղղակի տանը մնացեք, կրեք դիմակները դեղատներում ծախում են, գելերը դեղատներում ծախում են։ Ոչ մի երկիր դու չեք գտնի աշխարհում զարգացած, որտեղ ոչ մի օրով չլիներ դեֆիցիտ դիմակների եւ գելերի։ Հայաստանում ոչ մի օր այդ դեֆիցիտը չի եղել։ Երկրը ձեզ ապահովել է դիմակներով եւ գելերով, համեմատաբար մատչելի գներով։ Հիմա կան մարդիկ, որոնք ասում են, վայ 400-500 դրամը թանկ է։ Դա թանկ չի։ Այո, կարող է 100-200 դրամը չի, որ առաջ էին ծախում կամ ավելի էժան, չգիտեմ ես գները, բայց 400 դրամը թանկ չի։ Ոչ թե իմ համար, ընդհանրապես մի հատ դիմակ առնելու համար կամ 10 հատ դիմակ առնելու համար, որպեսզի դու առողջ լինես, դա թանկ չի։ Ուղղակի ոչ մեկ դա չի ուզում ընդունի։ Ձեզ շատ ավելի հեշտ է քննադատել մեր ղեկավարությունը, այսօր 450 դեպք կա նոր վարակված օֆիցիալ տվյալներով։ Բացեցի Facebook եւ զզվեցի ուղղակի մարդկանց անխելքությունից եւ ստորությունից, որտեվ կեսը իմ ընկերների Facebook-ում գրում են, վայ, մենք տենց էլ բան չարեցինք, մեր կառավարությունը ոչինչ չարեց, մեզ սուտ ասեց, խաբեց եւ այլն։ Ոչ։ Մեր կառավարությունը երկրի դավաճաններ չեն։ Դուք եք երկրի դավաճանը, որտեղ մեր կառավարությունը ամեն ինչ արեց։ Բացեք քրոնիկան եւ նայեք։ Ամեն ինչ մեր կառավարությունը արեց։ Իսկ ինչ մենք արեցինք, որպեսզի կառավարությանը օգնենք։ Ոչինչ։ Ոչինչ մենք չարեցինք։ Եվ այն փաստը, որ մենք հիմա այսպես իրավիճակում ենք, դա մեր մեղքն է, ոչ թե կառավարության։ Անշուշտ յուրաքանչյուր երկրի կառավարություն սխալներ անում է եւ մերը բացառություն չէ, բայց մենք պետք է գիտակցենք, որ այսպիսի պանդեմիան դա աննախադեպ իրադարձություն է, աշխարհի ոչ մի երկիր այսպիսի բանին պատրաստ չէր եւ չէր կարող պատրաստ լինել։
Եվ այս ռեալիաներում, այս պանդեմիա ռեալիաներում, ես համոզված եմ, որ մեր երկիրը, մեր կառավարությունը արեց ամեն ինչ իրենց ուժերի մեջ, որպեսզի ճիշտ գործողություններ կատարվեն եւ մաքսիմալ վնասը այս կորոնավիրուսից փոքրացվի։ Բայց մենք քաղաքացիները ոչ մի կերպ չօգնեցինք մեր երկրին։ Մենք ոչ մի կերպ չցույց տվեցինք, որ մենք հայրենասեր մարդ ենք, որտեվ այն մարդը, որը թքած ունի կարանտինի վրա, թքած ունի բոլոր սահմանափակումների վրա եւ դուրս է գալի փողոց, մտնում է խանութ առանց դիմակի, տաքսի է քշում առանց դիմակի, այդ մարդը հայ չի։ Այդ մարդը վաղ չէ մյուս օրը էլ երբեք իրավունք չունի ասելու, որ ինքը հայրենասեր մարդ է։ Արդեն ուշ է ինչ-որ մեկին ինչ-որ բան հորդորելու, որ վայ զգաստորեն լուրջ վերաբերվեք։ Բայց ես մեկը պետքա փորձեմ։ Ժողովուրդ, հավաքվեք, սթափվեք։ Մենք չենք կարող 450 մարդ օրեկան Հայաստանում, դա կատաստրոֆա է։ Եվ սա պարզ էր, որ այսպես է լինելու։ Իսկ կառավարությունը ոչինչ չի կարող անի։ Կառավարությունը չի կարող 1-2 տարով երկիրը փակի, որտեղ երկիրը կփլվի։ Երկիրը կփլվի, որովհետև մեր երկրի հիմնական մասը դա փոքր բիզնեսն է, դա կաֆեներն է, տաքսիներն է, խանութներն է։ Եթե այդ ամենը մի քանի ամսով փակվեն, մեր երկիրը կկործանվի։ Իսկ որպեսզի այդ ամենը չփակվի, դուք պետքա լուրջ լինեք։ Դուք պետքա դիմակ կրեք, դուք պետքա տանը նստեք, եթե գործի չպետքա գնաք։ Դուք պետքա հարսանիք, ծնունդ, քելեղ, թաղում չանեք։ Մենք հերոս ազգ ենք, մենք այնպիսի բաներով ենք անցել, որ այս կորոնավիրուսը հեչ բան է։ Բայց ձեր պատճառով այս կորոնավիրուսը դառնում է ամենամեծ Հայաստանի խնդիրներից մեկը ժամանակակից պատմության մեջ։ Դրա համար սթափվեք եւ լրջացեք, եւ եթե դուք ուզում եք, որ մենք դառնանք եվրոպական երկրների նման, դուք էլ եղեք եվրոպացիների նման գիտակից։ Լավ եղեք եւ առողջ մնացեք։